Crystalline, Hum of Jur, պատմական աղբյուրից։ Շնորհակալություն բարձր դատարան։ Պարոն Հարությունյան, ձեր առաջին թեզը հետևյալն է, փոխանցված փաստաթղթի համաձայն. Ֆիզիկական ուժի կամ վարչական ներգործության կիրառման սպառնալիքը հոգեբանական ահաբեկումն ու նվաստացումը կոպտորեն ոտնահարում են ազատ ընտրությունների սկզբունքը։ Ընտրությունների միջազգային դիտորդական առաքելության նախնական եզրակացությունների համաձայն, մասնարարապես Հայաստանի Հանրապետության արտահերթ խորհրդարանական ընտրություններ, հունիսի 20, 2021 թվական ԵԱԿ ԺՄԻԿ նախնական եզրակացություններից մի քանի մեջբերում։ Մասնակիցները կարողացել են ազատ քարոշություն իրականացնել, էջ 1։ Հիմնարար իրավունքները եւ ազատությունները հիմնականում հարգվել են եւ մրցակիցներն ունեցել են ազատ քարոզարշավ անցկացնելու հնարավորություն, էջ 3։ Հիմնարար իրավունքները, ինչպես նաեւ հավաքների ազատության իրավունքը, քարոզարշավի ամբողջ ընթացքում հիմնականում երաշխավորվել են եւ մրցակիցները կարողացել են ազատորեն քարոզարշավ իրականացնել երկրի ամբողջ տարածքում, էջ 16։ Համաձայն եք այս գնահատականների հետ։ Ոչ։ Շնորհակալություն։ Ձեր դիմումում նույն նախնական եզրակացությունների վրա հղում կա։ Ինչով կբացատրեք, որ նախնական եզրակացության մի հատվածը ձեր համար ընդունելի է, մյուս հատվածը ձեր համար կատեգորիկ ընդունելի չէ։ Շնորհակալություն, որտեղ այդ երկու հատվածները բացարձակապես տարբեր են։ Հղում է կատարված փաստերին, որոնք արձանագրված են, դուք բերեցիք գնահատողական դատողություններ, որը ընդհանրապես այդ առաքելության կարծիքն է։ Մենք մեջբերել ենք միմիայն փաստագրական մասը։ Շնորհակալություն։ Բարձր դատարան, ճիշտ ասած, ես կցանկանայի մեջբերում անել, այս կուզեի ձեր կարծիքը հասկանալ, արդյոք օրինակ կարելի է մեջբերում անել Սերժ Սարգսյանի այն խոսքերը հանրահայտ, որտեղ անընդհատ խոսվում է ապելության խոսքի մասին, դրա ազդեցությունը ընտրության արդյունքների վրա, կարելի արդյոք բարձր դատարանում մեջբերել, եթե մեջբերումը իր մեջ ուղիղ հայհոյան կա պարունակում։ Ոչ։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ, եթե պարոն Հարությունյան հասկացաք ինչի մասն է խոսքը, ինչպես կմեկնաբանեք հայհոյանքների օգտագործումը նախընտրական քարոշության ժամանակահատվածում։ Ընդհանրապես համարում եմ, որ այն բառապաշարը, որը օգտագործվել է այս ողջ ժամանակահատվածում, անթույլատրելի է։ Հասկանում եմ, որ որոշ դեպքերում որոշ մարդիկ չեն կարողանում արդեն զսպել իրենց էմոցիաները, երբ անընդհատ, հատկապես իշխանական ուժից, հնչում է տարապ, ահաբեկող, հայհոյող, նվաստացնող, բայց չեմ համարում, որ դա ճիշտ մոտեցում է, եւ կարծում եմ, որ առաջինը իշխանությունը պետք է քայլեր ձեռնարկեր, որ նման իրավիճակ Հայաստանում չլինի։ Եթե ուշադրություն դարձրեցիք, իմ ելույթի ժամանակ ես խոսում էի իշխանության պոզիտիվ պարտականությունների մասին, կանխել այդ ամենը, բայց երբ իշխանությունը ինքն է նախաձեռնում, բնականաբար նման բաներ չի էլ կարող կանխել, եւ դրանք որպես կանոն արձագանք են իշխանության պահվածքին։ Նորից եմ կրկնում, համարում եմ, որ դա ցավալի երևույթ է, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մենք պետք է քայլեր ձեռնարկենք, եւ սահմանադրական դատարանի դիրքորոշումը այդ առումով հույժ կարևոր է, որ երբևէ մեր քաղաքական բառապաշարը չդառնա բառապաշար, որը բնորոշ չէ քաղաքակիրթ երկրին։ Շնորհակալություն։ Ձեր թեզ 3-ին անդրադառնանք, նշված է, որ մարդու իրավունքների պաշտպանի հայտարարություններում արձանագրվածը հաստատում է ազատության իրավունքի խախտման փաստը։ Ձեր դիմումում այնուամենայնիվ նշում եք մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը։ Եթե այնուամենայնիվ զեկույց հարկա է, կխնդրեի զեկույցի բոլոր վավերապայմանները հրապարակել, որպեսզի մենք ծանոթանայինք նշված զեկույցին, եթե զեկույց էր։ Շատ լավ, եթե ձեզ տահոգում է, որ դա անվանվել է զեկույց եւ իրավական վերնագիրը զեկույց չէ, համարեք հայտարարություն, կարծիք, եթե դրանից բովանդակությունը փոխվում է։ Ընդհանրապես համարում եմ, որ իրավական իրավունքի տեսանկյունից այն հարցը, որ մենք այստեղ քննարկում ենք, բացարձակապես չպետք է շահկապված լինի, թե դա զեկույց էր, հայտարարություն էր, թե կարծիք էր, որտեղ խոսքը վերաբերում է ի պաշտոնե ասված խոսքին։ Մարդու իրավունքների պաշտպանը դա ասել է ոչ թե որպես քաղաքացի Արման Թաթոյան, այլ ասել է որպես մարդու իրավունքների պաշտպան։
Եվ այս տեսանկյունից ֆորմալիզմը, կարծում եմ, բացարձակապես չի փոխում խնդրի էությունը։ Այնպես որ, եթե համարում եք ավելի նպատակահարմար օգտագործել ոչ թե զեկույց բառը, այլ կարծիք, հայտարարություն, մտահոգություն, օգտագործեք ցանկացած բառը։ Կոնկրետացնեմ իմ հարցը, պարոն Հարությունյան, ամենևին ֆորմալիզմի կողմնակից չեմ։ Ցանկացած վերնագիր կարող է դրվել փաստաթղթի վրա, բայց դրանից բնականաբար բովանդակությունը որոշ դեպքերում չի փոխվում։ Հարցը հետևյալն է. Մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքով կա հստակ փաստաթղթեր, որոնք ունեն հստակ կոնկրետ վերտարություններ, դրանով պայմանավորված նաև բովանդակության, բնականաբար բովանդակությունն է փոփոխվում։ Դրա համար կուզեի հասկանալ, եթե խոսքը գնում է հայտարարությունների մասին, դրանք արվել են ղեկավարվելով մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքով, և եթե այո, ապա կոնկրետ որ իրավանորմերով։ Ընդմիջման ժամանակ կաշխատեմ գտնել ձեզ իրավանորները ցույց տալ, սակայն կարծում եմ, որ ես տեսանկյունից, այնինչ որ ես ասում եմ, բովանդակային առումով չի փոխվի։ Եթե ձեզ թվում է, որ մարդու իրավունքների պաշտպան կախված նայց, թե ինչ վերնագիր է գրում, հայտարարություն, թե զեկույց, բովանդակությունը պետք է դրանից 180 աստիճանով փոխվի, վստահեցնում եմ ձեզ, որ դա այդպես չէ։ Իսկ եթե ուզում եք միասին ընթերցենք մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը, միասին կընթերցենք։ Ընդհանրապես համարում եմ, որ այն ֆորմալիզմը, որ դուք հիմա այստեղ փորձում եք առաջ տանել, բացարձակապես ավղերս չունի ժողովրդավարության հետ։ Այսինքն, եթե ես ձեր խոսքը ճիշտ եմ հասկանում, դուք ենթադրում եք, որ եթե վերևը մեծ տառերով չի գրել մարդու իրավունքների պաշտպանը զեկույց, նշանակում այդ կարծիքը բանի պետք չի։ Ես կարծում եմ, դա ճիշտ մոտեցում չէ։ Ակնհայտ է, որ ես նման բան չէի ասում, ես բովանդակությունը ասացի արդեն։ Հաջորդ հարցը հետևյալն է, քանի անձ է ձերբակալվել, պատիվ ունեմ դա շինքը ներկայացնող կամ համակիրներից, քանի անձ է բերման ենթարկվել, դեռ այսքանը։ Ձերբակալվածների թվի մասին չեմ կարող ասել, պատիվ ունեմ, լավ չեմ հասկանում, նախ պատիվ ունեմ դաշինքից, երբ ասում եք, ինչի նկատի ունեք։ Պատիվ ունեմ դաշինքի թեկնածուներից, դա է ձեր հարցը, եթե այստեղ չշգրտեք, հետո… Դա ձեր իրազեկվածության կողմից պետք է նայենք, որովհետև մենք բնականաբար չենք կարող իմանալ ձեր համակիրների կուսակցությունները ներկայացնում, կուսակցության անդամներին դուք կարող եք նույնականացնել, բայց համակիրներ, այսինքն բոլոր այն անձին, ովքեր ակտիվ դերակատարում են ունեցել նախընտրական քարոշչության, քվեարկության օրը։ Հատուկ հաշվառում չենք իրականացրել։ Շատ լավ։ Դուք նաև հետընտրական որոշ իրադարձություններ նկարագրեցիք, ավելի ճիշտ այնպիսի իրադարձություններ, որոնք համընկել են արդեն ընտրություններից հետո ընկած ժամանակահատվածի, և դրանով փորձում էիք հիմնավորել, որ այն ձեր որակմամբ սպառնալիքները, որոնք հնչել են նախընտրական քարոշչության ժամանակ, ընտրություններից հետո արդեն տեղի են ունեցել, դրանք դուք համարում եք իրավական պրոցեսներ։ Պարզաբանեք ձեր հարցը, ինչ է նշանակում իրավական պրոցեսներ։ Այսինքն, եթե օրինակ ինչ-որ մեկին ներկայացվել է մեղադրանք, քննարկվել է կալանքի միջնորդություն դատարանում, դատարանը բավարարել է կալանքի միջնորդությունը, հաստատված է համարել հիմնավոր կասկածի առկայությունը, օրինակ, դրանք բոլորը իրավական գործընթացներ են։ Յուրաքանչյուր պրոցես, որը տեղի ունենում, միշտ կարելի է համարել, որ դա իրավական գործընթաց է, օրինական ոչ, բայց իրավական։ Օրինակ, համայնքի ղեկավարներին կանչելը գործադիր իշխանության ներկայացի կողմից և պահանջ դնելը, որ նա հրաժարական տա, իրավական գործընթաց է, այո, իրավական գործընթաց է, իրավական գործընթաց, որը նկարագրված է քրեական օրենսգրքով, այս տեսանկյունից իրավական գործընթաց է, օրինական է, ոչ։ Իսկ կալանքի օրինակ միջնորդությունների քննարկումները օրինական են։ Ես չեմ կարող ասել, օրինական են թե ոչ, որովհետև ես այդ պրոցեսին չեմ մասնակցում։ Կարող է լինեն օրինական, կարող է լինեն ապօրինի։ Դրանից դուք իմ ասացի ո՞ր մասին եք ուզում անդրադարձ կատարել։ Եթե խոսքը վերաբերում է, ես վերջացնում եմ, հետո նոր շնորհակալություն կայնենք։ Եթե խոսքը վերաբերում է
ենթադրենք դատական պրոցեսով պատշաճ ընթացակարգերին, դարձյալ նրանք կարող են լինել օրինական կամ ապօրինի։ Բայց եթե խոսքը վերաբերում է իրավական պետությանը, ապա յուրաքանչյուր անձի մոտ պետք է հարց ցակի. Այդ ո՞նց եղավ, որ քրեական գործերը կուտակվել են մինչ այդ, մինչև ընտրությունների օրը, սակայն ոչ մի գործողություն չտեղի չունեցել մինչև ընտրությունների օրը, հանկարծ ընտրությունների հաջորդ օրը սկսվեցին պրոցեսներ, գնաց քրեական գործեր, շատ երկրներում, եթե դուք տեսնեք նման երևույթ, ապա կտեսնեք, որ ժողովրդավարական երկրներում, որ դա անգամ պատժելի է, որտեղ ակնհայտ է, որ այդ գործիքը օգտագործվում է որոշակի նպատակին հասնելու համար։ Տվյալ պարագայում հենց շատ հետաքրքիր է, այդ ինչ մի զարմանալի զուգադիպությամբ հանգարց ընտրությունների հաջորդ օրվանից Սյունիքի բոլոր համայնքապետերի հետ կապված ծակեցին, ինչ եթե մամուլին հավատամ, ապա որոշ դեպքերում ընդհանուր մինչև 15 քրեական գործեր, որոնք ընտրության հետ անգամ կապված չի մի զգալի մասը։ Ես կարծում եմ նպատակը մեկն է եղել, օգտագործել դա որպես ճնշման գործիք և պատկերը այնքան ակներև է, որ առանձնապես պետք էլ չի երկար լուրջ վերլուծություններ անել։ Կարծես ավարտեցիք, շնորհակալություն։ Այո, իրոք, եթե համընկներ քրեական գործերի այդպիսի ժամանակահատվածը տարօրինակ կլներ, բայց կարծում եմ բոլորս հետևել ենք քրեական գործերի ծագման ժամանակագրությանը։ Կրկին, դուք անընդհատ խոսում էիք ընտրողի կամքի վրա ազդեցության մասին, այսպես ձեր ձևակերպման պատելության խոսքի, նաև ըստ էության խոսքեր գնում նախընտրական քարոշչությունից առաջ որոշ ձևակերպումների ազդեցության հետ կապված, այս կուզեմ ձեր կարծիքը իմանամ, օրինակ հոկտեմբերի 27-ի իրադարձությունները, մարտի 1-ի իրադարձությունները, խաղ ցուցարարների նկատմամբ ջրցան կիրառելու իրադարձությունները, հնարավոր է այնպիսի անջնջելի ազդեցություն են ունեցել ընտրողների կամքի վրա, որ այն քաղաքական ուժերը ու մորոք նման իրադարձություններ են եղել, այլևս երբեք չեն կարող հավակնել ստանալ ընտրողների հոտ զանգվածի վստահությունը։ Բարձր դատարան, ես գիտեմ, մենք այստեղ եթե քաղաքական հարցեր ենք քննարկում, ես կսկսեմ պատասխանել քաղաքական առումով, կարծում եմ երրորդ անձը փորձում է հարցը տանել քաղաքական հարթություն։ Եթե այդպիսի ցանկություն կա եւ դատարանը դա հանդուրժելու է, ես սիրով կմիանամ։ Ամենևին բարձր դատարան, պարզաբանեմ հարցի բովանդակությունը, նախ պարոն Հարությունյանը կրկին քաղաքական հայտարարությունների մասին էր խոսում, որը սակայն իր կարծիքով ազդում է ընտրողի կանքի վրա։ Ես դրա համար իմ հարցի որոշ հատվածում խոսեցի, որ նաև խոսվում էր նախընտրական քարոշչությանը նախորդած ժամանակահատվածի գործողությունների կամ հայտարարությունների մասին։ Շատ բարի, ես մի պարզաբանում արելին, բոլորիս համար պարզ է, երբ որ դատարանը քննում է այն տեսակի վեճ, ինչպիսին հանդիսանում է ընտրություններ, համապետական բնույթի ընտրությունները, մենք բնականաբար չենք կարող բացարձակ ապահովել ապակաղակականացվածություն։ Շատ լավ։ Ուզենք թե չուզենք, ճիշտ է, շատ առաջվել ենք, բայց ունենք նաև այդ սահմանափակումը, գոմերը զերծ մնան քաղաքական հայտարարություն անելուց։ Ես ես խնդրում եմ, ուղղակի հնարավորինս առավելագույն կերպով եկեք մենք ապահովենք այդ դրույթը, եկ չնայած գիտակցելով, որ ուզենք թե չուզենք, ինչ որ ասպեկտներ քաղաքական շոշափել ենք, ելեմ կրկնում, ընտրական վեճի մասին է խոսքը։ Բայց այնուամենայնիվ ես խնդրում եմ, կարող եմ այլ դուք գնահատեք նաև, ես թողնեմ ձեզ, որտեղ ես մենք գործ ունենք պրոֆեսիոնալների հետ, ես ինչ որ առումով թող են ձեր գնահատմանը, փորձեք ուղղակի զերծ մնալ քաղաքական հայտարարություններ կատարելուց, ակնհայտ դեպքերում դատարանը անմիջապես կմիջամտի։ Շատ լավ, ինչքանով ես հասկացա, սա ակնհայտ դեպք չէր, ուստի ես սկսեմ արձագանքել այս արդյունքին։ Սենք հոկտեմբերի 27-ից, մի գործից, որը ըստ ներկայիս իշխանությունների պետք է բացահայտվեր, ես որպես անձ, որը ողջ ժամանակահատվածում գտնվել է դահլիճում, որը մասնակցել է ողջ պրոցեսին եւ վերջում համաձայնվել է լինել կենթանի վահան, երբ մենք տեղափոխում էինք հանցագործներին դեպի Մեկուսարան, կարող եմ դες վստահաբար ասել, որ այն, ինչ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին, դա ծանրագույն հարված էր հայոց պետականությանը, բայց դա կապել այն իշխանությունների հետ, որը այդ պահին եղել են իշխանություն,
Ուղղակի ոչ միայն անմտություն է, այլ անբարոյականություն։ Եթե խոսենք մարտի 1-ի մասին, ապա ես կարծում եմ, որ մենք պետք է սկսենք այն ելույթներից, որոնք հնչեցրել է իմ կարծիքով, լավ, այսպես ասենք, Փաշինյանը այդ իրադարձությունների ժամանակ, փորձում եմ քաղաքական դաշտ չմտնել, այդ ցույցերի ժամանակ, ինչպես են հրահրվել բախումները։ Եվ այդ առումով եւս կարծում եմ, որ մենք եթե ուղղակի դա շահկապենք իշխանությունների ապագա քաղաքական ճակատագրի հետ, ապա շատ սխալ կանենք։ Բայց այդ հարցին անդրադառնում են ընտրողները, իհարկե։ Եվ ընտրողները իրենց կյանքի փորձից ելնելով այնուամենայնիվ փորձում են գնահատել եւ բացասականը, եւ դրականը, եւ այս տեսանկյունից հենց ընտրություններն են այն միակ եղանակը, որը չափում է ընտրողի տրամադրությունը, որոնք չափում են, թե ընտրողի վրա ինչպես են ազդել այս կամ այն իրադարձությունները։ Մեր խոսքը եւ մեր դիմումը վերաբերում է հենց դրան, որ ընտրությունները ազատ եւ հավասար գործիքն են։ Եվ հենց որ խաթարվում է այդ գործիքը, իսկ խաթարվել է այս ընտրությունների ժամանակ այն միջոցներով, որոնց մասին ես քիչ առաջ խոսում էի, մենք ունենում ենք դեֆեկտավոր չափիչ գործիք։ Սա է եղել հիմնական մտահոգությունը եւ սա է այն հարցը, որ հարգելի սահմանադրական դատարան, մենք խնդրում ենք, որ դուք